Ես այս հաղորդումը սիրում եմ մի քանի պատճառներով, դրանցից մեկը իմ գրապահարանում նոր գրքերի դարակի առաջացումն է հաղորդման կապակցությամբ, որովհետև չեմ հիշում թե սա որ թողարկումն է, բայց իմ բոլոր հյուրերը նախկին հաղորդման տարիքալ գրքերի հեղինակներ են կամ թարգմանությունների հեղինակներ են, եւ մշտապես ի ուրախությունին ինձ գրքեր են բերում։ Այ ինչն է պատճառը, արդյոք բանտային տարիներն են, թե ինչն է պատճառը, որ բոլոր կարծես թե նախկին քաղ բանտարկյանները գրելու հակվածություն ունեն, մտածել եք այդ մասին։ Ազգային միացյալ կուսակցությունում իմ գործունեությունը հիմնականում երկու հայեր վերնագրող թրուցիկներ էին, որը վերաբերվում էր Բագրատ Շահվերդյանի և Արարատ Թոմասյանի նրանց դատավարության մասին էր։ Վերջերս այդ մասին մտածել եմ, և երբ որ անցանք ես ամենով, և ինձ բռնացրեցի, որ երբեմնի թրուցիկ տպագրող Ռազմիկ Մարկոսյանը այսօր արդեն 14 գրքույկների հեղինակ է։ Երբ որ Անդրանիկ Մարգարյանի առաջարկով ես նշանակվեցի Կրոնի գործերի պետական խորհրդի նախագահ, այդ ժամանակ ես հիմնական նպատակս էր, որ մենք պետք է վերադարձնենք այդ ժողովրդին տեղեկացված դինելու նրա իրավունքը։ Ես անմիջապես դեռամուխ եղա այդ գրքույկների տարբեր ուղղությունների կրոնական տպագրությանը և ծանոթացնելու, իրազեկելու ժողովրդին։ Այ իրազեկված լինելուց հետո դա իր իրավունքն էր, ինքը ինչ կընտրի, ծառը կպաշտի, թե կգնա այդ։ Ձեր հարցին այդպիսի բան ունեցա, զգացողություն ունեցա, որ երկու հայեր վերնագրով թրուցիկ տպելուց հետո ես արդեն նորանկախ Հայաստանում նորից տպագրությամբ եմ զբաղվել, 14 գրքույկներ եմ տպել։ Պարոն Մարկոսյան, այս հաղորդման շրջանակներում հարց կա, որ ավանդական է. Ժամանակակից Հայաստանում դուք ո՞ւմ եք համարում քաղ բանտարկել։ Բոլոր նրանք, ովքեր հետապնդվում են և հալածում են իրենց համոզմունքների համար, նրանք քաղ բանտարկյալներ են։ Ինչ է նշանակում լինել քաղ բանտարկյալ ժամանակակից Հայաստանում, ձեր կարծիքով ավելի բարդ է, թե ավելի հեշտ, քան լինել քաղ բանտարկյալ սովետական միության տարիներին։ Չի, իհարկե հիմա ավելի հեշտ է դառնալ, նախ եզրերն են արդեն խառնված, իրոք խոսքը մի դեպքում տոտալիտար համակարգի մասին էր, որտեղ արգելված էր ամենաէլեմենտար մտածողությունը, ամենաէլեմենտար մարդկային զգացմունքների սահմանափակված էին, իսկ այս դեպքում ազատությունը համատարած ազատությունը, իրոք եզրերը խառնված են քաղ բանտարկյալի։ Պարոն Մարկոսյան, եւս մի հարց, որ հնչում է գրեթե բոլոր նախկին քաղ բանտարկյալներին. Հավատացել եք ի սկզբանե եւ արդյոք հիմա հետ նայելով ինչ եք մտածում, եթե սովետը չքանդվեր, շարժումը որ սկիզբ էր առել Հայաստանում այդ տարիներին, կարողանալու էր ինքնուրույն հասնել Հայաստանի անկախացման։ Խոսքը մեզ է վերաբերվում։ Այ իհարկե մենք հավատում էինք, իրոք հավատում էինք, երևի թե ուրիշ երկ էլ չունեինք չհավատալու։ Մոտ ապագայի խնդիր էիք համարում, թե մտածում էիք, որ ձեզանից հետո սերունդներ կգան և այդպես պայքար կշարունակ։ Սերունդներին էինք ապավինում, որովհետև մեր պայքարում մենք ստանձնել էինք նաև հերոսի կերպարի կերտումը, նշանակում է, որ մենք մեր ժամանակների համար չէինք, այլ գալիք սերունդների համար էինք պատրաստում այս ամենը։ Ոմանց հաջողվեց այդ կերպարը կերտել, ոմանց ոչ, ոմանք հոգնեցին։ Չտապ, մա կանք ձեր անցած ճանապարհին, պարոն Մարկոսյան, երբ է ձեզ մոտ անկախ Հայաստանի գաղափարը հասել գործողությունների դիմելու մակարդակ։ Ուրեմն ասեմ, որ Աշոտ Նավասարդյանի և Ռազմիկ Զարաբյանի հետ մենք դասընկերներ էինք։ Առաջի շատ կարևոր իրադարձությունը մեր կյանքում 65 թվականի ապրիլ 24-ն էր։ Մենք կարելի ասել ծնունդ էինք,
65 թվականի ապրիլի 24-ին։ Հիշեք այդ օրը մի փոքր։ Այո, մենք դպրոցական էինք 8-րդ դասարանում եւ մասնակցեցինք այդ ցույցին։ Հետո մեզ դպրոց չթողեցին, ծնող կանչեցին եւ այն եւ այն։ Այդպես եւ ինչ որ սկիզբ դրվեց մեր մեջ։ Իսկ դրանից առաջ իմ հարևաններ Զավեն Հարությունյանը, որը լուսահոգի է հիմա, Մատենադարանի գիտ աշխատող, ինքը մտել իմ էր իմ ընտանիքին և իրենից եմ ստացել առաջի կարտակտը այդ ինֆորմացիաները, իր ձայնագրությամբ, իր բանով ձայնագրված էր Լևոն Շանթի մեր անկախությունը, որը տարածված էր, իրենից ստացել եմ Խանջյանի սպանությունը, այն ժամանակ, որ ձեռքի ձեռք արտագրված էր տարածվում, մի խոսքով, մի շարք այն ժամանակ արգելված գրականություններ ես Զավենին տեղի ստացել։ Հետո Աշոտը հայտնվեց ԱՄԿ-ում և Աշոտի միջոցով մենք դարձանք ԱՄԿ-ականներ։ Ձեզ մոտ գաղափարական պահ եղել է հենց այդպես, որ այս պահին որոշել եք, թե դա ուղղակի… Գիտեք, դա բանով ինքը… Կարծեցի կյանքը մեզ աստիճանաբար տանում է դրան։ Օրինակ իմ ժամանակին Անդրոպովը մի այսպիսի ճշգրտում անցկացրեցին, ովքեր են աջախողները, որտեղից են գալիս։ Այս երևույթը մեծամասամբ նրանք համարվում էին արևմտյան բուրժուական պրոպագանդայի արդյունք, զոհ և այլն և այլն, բայց ուզեցին իրականում հասկանալ ինչ բան է դա։ Պարզվեց, որ 50 միլիոնից ավել, բոլշևիզմը 50 միլիոնից ավել, ավելի շատ, քան ֆաշիզմը զոհեր էր տվել։ Այսինքն չկար ընտանիք, որում չլնեին այդ զոհերը։ Եվ եթե ամեն մեկը պատմեր այդ մասին, արդեն դառնում էր ինչ-որ բան, այլախոհ։ Եվ ես զեր չեմ մնացել այդ հարազանքներից, իմ պապը, հետո պապս եղավ ուրեմն Սարավկիում, առաջի գուլագում, որից հետո կալանքից հետո վերադարձավ և 37 թվականին գնդակարվեց ինքը։ Այսինքն որպես հալածյալի ընտանիք, իմ ընտանիքում սկսվեց հետագա հալածանքները։ Դրանից հետո իր 20-ամյա որդին ուղարկվեց Յակուտիա աշխատանքից խուսափելու, ինքը ոտքը կոծրել էր, ժամանակ հենակներով էր։ Ես անընդհատ լսել եմ, մասնակից եմ եղել այդ խոսակցություններին և փոքր է, երբ առաջի անգամ պապիս մահվան ՄԿ-ականը ձեռքս ընկավ, ու այնքան է տարքիր ինձ, լավ, ինչ-որ բան կճշտեմ արդյոք, թե չեմ ճշտես ՄԿ-ականով, այնտեղ գրված էր մահվան վայրը, մի հատ տուրմրտի գիծ էր քաշված, երբ այդ ձեռքը այնքան էր գծեր քաշել, որ արդեն այդ ուղիղ գիծը չէր ստացվում իր մոտ, պատճառը նորից գիծ։ Այդ երկու հարցերի պատասխանները ինձ շատ-շատ էին ուզում, այդպես էլ ես չստացա այդ հարցերի պատասխանը, հետո գրականությամբ և այլ ընտանալով հասկանալով ես ամենը, այսինքն կարծեք թե նախանշված էր, որ պետք է ճանապարհով գնայի։